Մեզ տրված է այսպիսինի արտահայտություն և մեզանից պահանջվում է այն պարզեցնել, այսինքն այս բազմանդամը բաժանել ահա այս մի անդամին։ Մենք սա անելու համար կարող ենք հիշել, որ յուրաքանչյուր A պլյուս B պլյուս C բաժանած D տեսքի արտահայտություն կարելի է գրել նաև որպես A բաժանած D գումարած B բաժանած D գումարած C բաժանած D։ Ահա, այսպես կարելի է նաև գրել, և մենք կարող ենք նույն բանը անել այստեղ։ Սա ջնջենք, որպեսզի մեզ չխանգարի, ահա, և նույն բանն անենք այստեղ, կստացվի մեզ մոտ 18x-ի 4 աստիճանը, ահա, 18x-ի 4 աստիճանը, բաժանած 6x-ի, հանած 3x² բաժանած 6x-ի նորից, ահա, 6x-ի, գումարած 6x-ը, բաժանած 6x-ի, ահա, 6x-ի, և մինուս 4-ը բաժանած նորից 6x-ի, ահա, 6x-ի։ Այս արտահայտությունը մենք նաև կարող ենք ստանալ ուրիշ կերպ, եթե օրինակ սա գրենք, որ հավասար է, այս բաժանած 6x-ի փոխարեն գրենք, ահա, այսպիսի մի բան, 1/6x-երորդ, ահա, անգամ այս ամբողջ արտահայտությունը, 18x-ի 4 աստիճան, հանած 3x² գումարած 6x մինուս 4, ահա, և օգտագործելով բաշխական օրենքը ուղղակի բազմապատկեն յուրաքանչյուր անդամը 1/6-երորդով և կստանանք, ահա, այս նույն արտահայտությունը։ Հիմա փորձենք այս արտահայտությունը պարզեցնել կատարելով այս 4 բաժանումները։ Իհարկե, թվային մասերը պետք է բաժանել իրար և փոփոխական մասերը, այսինքն տառային, x-ային մասերը, այլ կերպ ասած, բաժանել իրար։ Ահա, սրանք բաժանենք իրար, կստացվի 18 բաժանած 6-ը կստացվի 3, x-ի 4 աստիճանը բաժանենք x-ի, x-ը նույն x-ի 1 աստիճանն է, այսինքն մեզ մոտ կստացվի x-ի 4-ից հանած 1 աստիճան, նույն ինքը x-ի խորանարդ, ահա, առաջինը արեցինք, հիմա գրենք այստեղ մինուս, ահա, հիմա 3-ը պետք է բաժանենք 6-ի, ահա, այս մասերը 3-ը պետք է բաժանենք 6-ի, մեզ մոտ կստացվի 1/2, ահա, 1/2, x² բաժանենք x-ի, նորից հիշենք, որ x-ը նույն x-ի 1 աստիճանն է, մեզ մոտ կստացվի x-ի 2-ից հանած 1 աստիճան, այսինքն x, հենց x կստացվի մեզ մոտ, գումարենք, ահա, 6-ը բաժանենք 6-ի, ահա, 6-ը բաժանենք 6-ի, մեզ մոտ կստացվի 1, ահա, գրենք այստեղ ուղղակի պլյուս 1, և x-ը բաժանենք x-ի, այսինքն x-ի 1 աստիճանը բաժանենք x-ի 1 աստիճանի։ Մեզ մոտ ահա այս արտահայտությունը կարող ենք գրել նաև այսպես, x-ի, եթե այստեղ գրենք, որ x-երը առաջին աստիճանում են, x-ի 1-ից հանած 1 աստիճան, որն էլ հավասար է x-ի 0 աստիճան, ահա, սա իրականում հավասար է 1-ի, բայց եթե դուք չգիտեք այս հատկությունը, որ յուրաքանչյուր թվի բացի 0-ից յուրաքանչյուր թվի 0 աստիճան հավասար է 1-ի, ապա ուղղակի կարող եք այստեղ կրճատել այս x-երը, ահա, և մեզ մոտ կստացվի այստեղ 1x-ի 0 աստիճան, եկեք դա ամեն դեպքում գրենք, ահա, և վերջում այստեղ 4-ը բաժանենք 6-ի, այստեղ չմոռանանք մինուս նշանը, ահա, 4-ը բաժանած 6-ի հավասար է 2/3, ահա, 2/3, և այստեղ կարելի ասել ոչ մի բանը, պետք է բաժանենք x-ի 1 աստիճանի, ահա, x-ի 1 աստիճանի, բայց այստեղ մենք կարող ենք ավելացնել x-ի 0 աստիճան, ահա, որը նույնպես 1 է, կստացի, որ x-ի 0 աստիճանը բաժանում ենք x-ի 1 աստիճանի, այսինքն x-ի 0 հանած 1 աստիճան ենք ստանում, որը x-ի, ահա, մինուս 1 աստիճանն է, այսինքն մենք այստեղ կարող ենք գրել x-ի մինուս 1 աստիճան, բայց սրա փոխարեն կարող ենք ուղղակի x-ը թողնել այստեղ ներքևում, այսպիսով եթե այս արտահայտությունը գրենք մի քիչ ավելի կոկիկ, մեզ մոտ կստացվի 3x-ի խորանարդ, ահա, 3x-ի խորանարդ հանած, ահա, 1/2 x, ահա, գումարած 1, ահա, գումարած 1, հանած, և եթե դուք չեք ուզում ունենալ բացասական աստիճանով, x ուղղակի կարող եք գրել 2/3 x այստեղ, ահա, վերջ, այսքանը։